Սիրելի քույրեր եւ եղբայրներ, սիրելի հայրենակիցներ, ես եկել եմ Արցախից, որտեղ ուղիղ մեկ շաբաթ առաջ, հոկտեմբերի 30-ին, բազմահազարանոց մեր միտինգավորները բոլորը միասին մեկ անգամ եւս հաստատեցին, որ Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում։ Մենք չենք ընտրել, որտեղ ապրենք։ Այդ սուրբ հողակտորը մեզ տվել է Տերը, եւ այն էլ ավելի է թանկացել, էլ ավելի է անգին դարձել սկսած 1988 թվականից, երբ սկսվեց Արցախյան ազատագրական պայքարը եւ դեպի Արցախ շարժվեցին հարյուրավոր սփյուռքահայ, հայաստանաբնակ տղաններ ու աղջիկներ։ Նրանք եկան միանալու մեզ, թե ութիկունք դառնալով, եւ մեր պայքարը հասցրին իր տրամաբանական ավարտին։ Մենք ունեցանք Արցախի անկախ ու ազատ հանրապետություն, որը այսօր վտանգված է, որը այսօր ինչ-ինչ քաղաքական ուժերի շնորհիվ փորձում են համարել տկար, փորձում են մեզ հավատացնել, որ մենք անզոր ենք, բայց դա այդպես չէ, սիրելի քույրեր, սիրելի եղբայրներ, եթե արցախցին իր թիկունքում զգում է մայր հայրենիքի շունչը, ապա նա դառնում է հզոր, էլ ավելի հզոր, երբ նրան են միանում սփյուռքից մեր հայրենակիցները։ Ես մի մեծ գերդաստանի մայր եմ, որտեղ բոլորը ծառայել են հայրենիքին, եւ այսօր էլ շարունակում են պատվով կատարել այդ գործը։ Դա մեր բոլորի ուխտն է։ Մենք բոլորս միասին ուսուսի տված կարող ենք աշխարհին ապացուցել, որ Արցախը հզոր է իր որդիներով, իր մայր հայրենիքով եւ սփյուռքով։ Այս երամիության շնորհիվ մենք մեկ անգամ ապացուցել ենք 88-ի ազատագրական պայքարից սկսած, մենք տվել ենք բազում հերոս տղաններ, 18-20 տարեկան տղաններ, ովքեր առանց վարանելու մարտի են նետվել, քաջ գիտակցելով, որ նրանց սպասում է մահը, բայց նրանք մահը ավելի պատվաբեր են համարել, քան անպատիվ ապրելը։ Մեր տղանները դեռևս առաջին Արցախյան ազատամարտից սկսած կարգախոս ունեին, կյանքս հայրենիքին, հոգիս Աստծուն, պատիվս ինձ։ Ես վստահ եմ, որ այստեղ հավաքվել են պատվախնդիր հայեր, ովքեր ամեն ինչ անելու են, որպեսզի Արցախը երբեք չլինի Ադրբեջանի կազմում եւ չի լինելու Ադրբեջանի կազմում։ Մենք այսօր ունենք ազգանվեր իշխանության եւ առաջնորդի կարիք։ Առաջնորդեք ժողովրդին, սիրելի առաջնորդներ, ովքեր որ անձնական շահը երկրորդ պլան են մղում, եւ Արցախում օգտագործվող այս բառը, մունքը իր մեջ պարունակում է բյուրավոր եսեր։ Եկեք բոլորս դառնանք մի բռունցք, եկեք բոլորս նորից վերհիշենք բոլոր այն նահատակ մարտիրոսված տղաներին, ում մի օր անպայման հանդիպելու ենք երկնքում։ Կեցե ազատ ու անկախ Հայաստանը, կեցե ազատ ու անկախ Արցախը։ Ուզում եմ դիմել հայ մայրերին, օրիորդներին, շատ զավակներ ունեցեք, աղերսում եմ ձեզ, մենք պարտավոր ենք լրացնել մեր գենոֆոնդը,
մենք այնպիսի տղաներ ենք կորցրել, որոնց պակասը մենք դեռ շատ ենք զգալու։ Չնայեք դժվարություններին, չվախենաք այս կեղտոտ իշխանություններից, ովքեր փորձում են մեզ տանել դեպի ազգային արժեքների կործանման։ Մենք բոլորս համախմբվելով, մի բռունցք դառնալով կարողանալու ենք հաղթահարել եւ հասնել մեր երազանքին։ Մենք կրկին լինելու ենք կանք, լինելու ենք եւ միասին միացում սայր 88-ի ոգին, 88-ին հիշեք, հավաքվել էինք օպերայի հրապարակում, Ստեփանակերտում, եւ բոլորս միացում ենք կանչում, միացում մայր Հայաստանի հետ։ Ես հավատում եմ քեզ, մայր Հայաստան, դու չես թողնելու քո զավակին, որպեսզի հոշոտեն գիշատիչները։ Մենք սպասում ենք քո արդար որոշմանը։ Սիրելի արենակիցներ, խնդրում եմ բոլորիս բռունցքը վեր եւ մեկ բառ. Արցախ!